Դե ես կարծում եմ որևէ բան չկա, երբ որ մենք շնորհավորում ենք, երբ որ մենք իրար նաև դիտորդական առաքելություններով ենք փոխանակում պատվիրակություններով, բնականաբար չճանաչված պետությունների հետ խորհրդային տարածքում որոշակի շահերի ընդհանրություն ունեն, բայց ես ուզում եմ որպեսզի մենք արձանագրենք, որ դա միայն այդ խորհրդային տարածքին չի վերաբերում։ Արցախի հանրապետությունը հավասարապես բոլոր աշխարհի տարածքում այդ 90-ական թվականներից հետո ճանաչում ստացած պետությունների կամ ինքնորոշման իրավունքի հայտ ներկայացրած բոլոր ժողովրդներին եւ պետություններին հավասարապես է վերաբերում։ Այլ հարց է, որ հետ խորհրդային տարածքի այս կազմավորումների հետ մենք մի քիչ ավելի ձևավորված արդեն ավանդույթներ ունենք հարաբերությունները։ Սա է խնդիրը։